1999 թվականից աշխատում եմ Մադաթաշինի հիմնական դպրոցում, ես ավետարանոցից եմ ավարտելուց անմիջապես հետո աշխատում եմ այս դպրոցում, իսկ 2008 թվականից աշխատում եմ դպրոցում որպես դպրոցի տնօրեն, դասավանդում եմ ֆիզիկա և մաթեմատիկա առարկաները, գյուղում գործում է հիմնական դպրոց, ապահոված ենք մասնագետներով, հիմնականում մեր բոլոր ուսուցիչները գալիս են ավետարանոց գյուղից, ընտրությունը եղել է իմաս, դեռ փոքր հասակից եմ, սիրել եմ ուսուցիչներին, երևի դպրոցում էլ լավ սովորող աշակերտ եմ եղել, միշտ էլ համակրել եմ ուսուցիչներին և դա իմ ցանկությունն է եղել։ Իմ ուսուցիչը, ես որ իմ առարկա մասնագիտությունս ընտրել եմ, երևի բոլորին էլ հայտնի է, ավետարանոցում Իվան Աթայանի աշակերտն եմ եղել և սիրելով իրեն ընտրել եմ այդ մասնագիտությունը։ Դե չնայած աշխատում եմ դպրոցում, դպրոցից հետո էլ արդեն զբաղում եմ տան գործերով, ինչպես նաև գյուղական գործերով, ունենք բանջարանոց, որտեղ զբաղում ենք տարբեր մշակումներ ենք կատարում, դե ինչքան հասցնում ենք, այդ աշխատանքներ ենք կատարում։ Ծնվել եմ ավետարանոց գյուղում, սովորել եմ ավետարանոցի միջնակարգ դպրոցը, ավարտելուց հետո ընդունվել եմ Արցախի պետական համալսարանի ֆիզիկայի բաժինը, ավարտելուց հետո աշխատանք եմ անցել Մադաթաշենի հիմնական դպրոցում և մինչև այսօր էլ աշխատում եմ այդ դպրոցում։ 99 թվականից, որ անցել եմ աշխատանքի, ժամանակ ամուսինս այս գյուղում հանդիպել է և 2001 թվականին ամուսնացել ենք։ 2001 թվականին ամուսնացել ենք, ունեմ երկու երեխա, երկու տղա, մեկը ավարտում է 9-րդ դասարանը, մյուսը 6-րդ դասարանը ավարտել է և 9-րդ դասարանը ավարտած տղաս ուսումը կշարունակի Քրիստափոր Իվանյանի վարժարանում։ Հայ կինը նախ պետք է լինի միշտ իր ամուսնութի կունքում, լինի հանդուրժող, լինի ներող և ճիշտ դաստիարակի երեխաներին, քանի որ տան հայրը ինքը միշտ աշխատանքի է լինում, երեխաների դաստիարակությունը հիմնականում կինն է զբաղում։ Սիրում եմ բնավորությամբ հանգիստ, զիջող մարդկանց և ձգտում եմ ես որ միշտ լինեմ նմանատիպ։ Ընդհանրապես կյանքը հարթ կյանքը չի անցնում, դժվարություններ էլ են եղել, որտեղ աշխատանք եմ անցել երկու երեխաների հետ դպրոցում աշխատել եմ, գյուղում ապրել մենակ դպրոցի աշխատանքը չի բավականացնում, դրա հետ միասին նաև տան աշխատանքներն է, հողամասն է, ճիշտ ամուսինս ինքը այդ աշխատանքները կատարում է, բայց ինչ որ չափով էլ ես կարողացել եմ օգնել եմ նրան։ Սիրում եմ գյուղական կյանքը, գյուղում կյանքը ավելի հանգիստ է, եթե ասենք աշխատանք չկա, մարդիկ ասում են աշխատանք չկա, երիտասարդները գյուղում չեն մնում, բայց եթե ապրում ես գյուղում, սիրում ես գյուղի կյանքը, քո զբաղմունքն էլ գտնում ես և զբաղում ես այդ աշխատանքով։ Ընդհանրապես ես միշտ սիրել եմ գյուղը, գյուղական կյանքը, գուցե երեխաները գնանք սովորեն, բայց մենք միշտ գյուղում կմնանք և նրանց էլ դաստիարակում ենք սովորեցում ենք սիրել գյուղը, հայրենի գյուղը, միշտ կապված լինել իրենց հայրենի հողի հետ։ Ընթերցանությունը մանկավարժին նախ նրա խոսքի զարգացումն է և ես միշտ աշակերտներին էլ, իմ երեխաներին էլ միշտ ասում եմ, որ զբաղվեն ընթերցանությամբ, որտեղ այդտեղից ենք մենք բարին, լավը, չարը իրարից տարբերում,
որն էլ իսկի այժմ աշակերտների երեխաներն էլ ընթերցանությունից շատ հեռու են, ավելի շատ սիրում են զբաղվել համակարգչով, բայց համակարգչի այն գիտելիքները, այն հատկանիշները չեն տա երեխաներին ինչ գեղարվեստական գրքերը։ Ես ծնվել եմ Բանվորի ընտանիքում, հայրս միշտ աշխատում էր գործունեությունում, իսկ մայրս էլ անասնաբուժական այդ պունկտում էր աշխատում։ Մայրս բնավորությամբ հանգիստ կին է, ես միշտ էլ ասում եմ, որ ես երջանիկ երեխա եմ եղել, որովհետև խաղաղ ընտանիքում եմ մեծացել, ես մեր տանը չեմ տեսել ինչ-որ կռիվ, ճիշտ է, մայրս ապրել էր կեսուր կիսրայրի հետ, ոչ մի ժամանակ ես մեր տանը ինչ-որ խոս կռիվ չեմ տեսել, և դեռ փոքր ժամանակից էլ ես միշտ ձգտել եմ նմանվել, իմ մորը լինել այդպիսի ընտանիքում, մեծանալ այդպիսի ընտանիքում, և իմ երեխաներս էլ նմանատիպ մանկություն անցկացնեն։ Հյուրասեր ընտանիք էինք, իմ ամուսինս ներկա պահին գյուղում չի գտնվում, բայց որ գյուղում է լինում, կարելի ասել ամեն օր մենք հյուրեր ենք ունենում, եթե նույնիսկ մի օր ասենք հյուր չլինում, մենք էլ ենք զարմանում ու չենք սիրում մենակ նստել սեղանի շուրջ։ Կանացիության գաղտնիքը իրոք կինը պիտի լինի կանացի, չհաշված իրեն այդ աշխատանքը, թե գյուղական աշխատանք, թե ինչ-որ աշխատանք է կատարում միջավայրում, միշտ պետք է լինի կանացի։ Առաջինը կինը պիտի իրեն ընտանիքում, իրեն այդ երջանկության համար պայքարի, ստեղծի այդ երջանկությունը, եթե ինքը կարողանա ստեղծել կլային երջանկությունը։ Համերաշխ ընտանիք լինելու համար պետք է և ամուսինը, և կինը ներող լինեն, հանդուրժող լինեն, պարզ է, որ ընտանիքում ամեն մի անարխորժություն, ամեն մի խոսք ազդում է երեխաների վրա։ Պարտադիր չէ, որ մարդ կրթված լինի, կարող է կրթված մարդ լինի, բայց նրա մեջ մարդկություն չլինի, բայց կարող է անկերտ մարդ լինի, ինքը հոգեպես շատ լավ մարդ լինի, պարտադիր չէ, կրթված, չկրթված լինելը, դա ավելի ճիշտ դաստիարակության հարց է, ինչ ընտանիքում է մեծացել, ինչպես է դաստիարակվել։ Հայ կինը դարերից միշտ իր ամուսնու թիկունքում է եղել, եթե ասենք պատերազմ է, ամուսինը պատերազմում է, պետք է նա թիկունք պահի, մայրական սիրտը միշտ էլ ներող է իր երեխաներին, բայց ներելուց հետո պիտի անպայման հասկացնի երեխային, որպեսզի հաջորդ քայլերին չկատարի։ Պարզ է, եթե քո երեխան ներում ես, բայց պետք է զրուցես, հասկացնես, ճիշտը բացատրես։ Ես մեծացել եմ պապիկ տատիկի մոտ, եթե ինձ էլ համեմատում եմ, ներկայիս երիտասարդը ինձ էլ համեմատում եմ, մենք իրար չափ չենք աշխատում, շուտ ենք հոգնում, նրանք երևի հոգնել չունեին, և ինչքան էլ մեծացել են, միշտ էլ ցանկացել են աշխատել, օգնել իրենց երեխաներին, բայց հիմիկվա երիտասարդները, հատկապես ֆիզիկական գործում, գյուղական գործերում չեն սիրում, սիրում են հեշտ աշխատանք։ Փոքր ժամանակվանից էլ ես միշտ Աստուն հավատացել եմ, այդ ժամանակ ճիշտ է, մեր դպրոցում այդ եկեղեցու պատմություն, այդ առարկաների չէինք ուսումնասիրում, չգիտեմ այդ հավատքը երևի իմ պապից էր անցել ինձ, որովհետև ինքը կնքված մարդ էր, հավատում էր, ճիշտ է, ասենք եկեղեցիներ չէր գնում, բայց փոքր երեխաներ էինք, երբ մեզ պատմում էր, ինքը ուսում էր, միշտ էլ ու այդ փոխանցվել է ինձ։ Պատերազմական տարիներին դեր ես փոքր երեխայի, 8-9 տարեկան, ես որ ասում եմ Աստուն հավատում եմ, այդ ժամանակ ամեն անգամ ես ամեն երեկոյան և առավոտյան աղոթում էի, գաղտնի, ոչ ոք չգիտի, գաղտնի աղոթում էի, ասենք խաղաղություն լինի։ Կյանքում
լավ ապրելու համար, կյանքի պայքարելու համար նախ պետք է լինել աշխատասե։ Եթե ընտրում ես ինչ-որ մասնագիտություն, պետք է սիրով ընտրես այդ մասնագիտությունը, սիրես։ Եթե գյուղում ես ապրում, պիտի անպայման այդ աշխատանքներն էլ սիրես, որովհետև քո հիմնական զբաղմունքդ դա է, գյուղում աշխատատեղեր գրեթե չկան, դպրոցնա համայնքը, մի քանի երիտասարդ ընտանիքները, ճիշտ է, մենք էլ այդ աշխատանքում ընտրում ենք այն երիտասարդներին, որոնք ասենք մնան գյուղում։ Պետք է աշխատանքդ ընտրես սիրով, պայքարես, չարչարվես, աշխատես լիարժեք կյանքով ապրելու համար։ Սերը կփրկի աշխարհը, դա լինի այդ սիրո ընտանիքում, լինի քո աշխատավայրում, լինի ընդհանուր հասարակության մեջ, այո, պիտի լինի սեր, սերություն պիտի լինի, որպեսզի հաղթահարես դժվարությունը։ Թե ինչ-որ մի, ասենք, մի դեպք ա եղել, մի վատ դեպք ա եղել, միշտ ձգտում եմ մտածել լավը, եթե լինի խաղաղություն, մնացածը մենք կաշխատենք, կապահովենք մեր երեխաներին, կապրենք։